Փարվանյանի հետ։ Настройки կանենք հետո էլի։ Խիղճ ունեցեք։ Մի քիչ այս դու կաս ինձ դու այն կողմից էլի կաս։ Տիկին Ֆարմանյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Տիկին Ֆարմանյան վերաբերյալ ինչ սպասենք փետրվարի 6-ին, փաստացի որոշումը դատարանը կհրապարակի։ Նախ ինչով եք պայմանավորում այն հանգամանքը, որ այսօր չհրապարակվեց սա մեկ, եւ ինչ եք ինչ ակնկալ եք սպասել։ Տեխնիկական տեսանկյունից իհարկե եղել են դատական պրակտիկայում դեպքեր, երբ որ դատարանը խորհրդակցել է եւ արագ որոշում է կայացրել, բայց քանի որ այս գործով գիտեք, հա, շատ մեծ բարդություններ կան առաջի օրվանից սկսած, եւ գուցե օբյեկտիվորեն, հա, դատարանը որոշակի հարցեր քննարկելու անհրաժեշտություն ունի։ Ես առիթ եմ ունեցել ասելու, որ եթե փաստաբանները արդարադատության ակնկալիք չունենան, դատարան չեն կարող մտնել։ Հետևաբար լիահույս լինենք, որ վերաքննիչ դատարանը այս կազմով նախ խափանման միջոցին վերաբերող արդարացի որոշում կկայացնի, մեր ամենամեծ ակնկալիքով խափանման միջոցը ընդհանրապես կվերացնի, եթե մեր ամենամեծ ակնկալիքը չիրագործվեց, գոնե քրեադատավարական հարկադրանքի մյուս միջոցները, ինչպիսիք են տնային կալանքը, վարչական հսկողությունը, բացակայելու արգելքը, համակցված գրավով, դա նույնպես կիրառելի է եւ գուցե դա կիրառման, այդ ուրեմն խափանման միջոցների կիրառման հնարավորությունը առաջանա։ Ամեն դեպքում հասկանալի է, որ կոլեգիալ մարմնի փոխարեն կանխադատողություն փաստաբանները չեն կարող անել։ Մենք իրականացրեցինք պաշտպանություն ամբողջ ծավալով։ Հիմա սպասենք, դատավորների հերթն է իրական արդարադատություն իրականացնելու։ Տիկին Ֆարմանյան, մեկ վայրկյան, Տիկին Ֆարմանյան, բացառիկ միջնորդություններին անդրադառնալով մերժվեցին միջնորդությունները, ամեն դեպքում օբյեկտիվորեն այդ կոնկրետ եւ Վաչե Մարգարյանի դատավոր հարցով է մամուլում այտենց աղմկահարույց հրապարակումներ եղել եւ նախագահող դատավորի հետ կապված փաստացի ինքն էլ հենց նշեց, որ այո, մի դեպքում բացառիկ միջնորդությունը իր կողմից ընդունվել է այս դեպքում, ինչու այդ ընտրովի հանգամանքին բախվեցինք եւ ինչու օրինակ այս անգամ այդ որոշումը չկայացվեց։ Նայեք, Միքայել Սրբազանի գործի առաջին օրվանից մենք ընտրովի արդարադատության ճիրաններում ենք։ Ամեն ինչ ընտրովի է կատարվում եւ դա քաղաքական հետապնդման ամենավառ դրսեւորումն է։ Ինչպես գիտեք, երկրի վարչապետը, ուրեմն 2025 թվականի հունիսի 27-ից, երբ որ Սրբազանը արգելանքի վերցվեց, դեռ պետք է, հա, արգելանքի վերցվեր, արդեն իր Facebook-յան էջով սկսել էր իր քաղաքական ճնշումները եւ դա իր արդյունքը բացասական իմաստով տվեց։ Թե ինչու են ընտրովի արդարադատություն անում, դրա պատասխան պետք է արդարադատության մարմինները տան։ Արդարադատության մարմինը պնդում է, այսօր օրինակ Սրբուհի Գալյանը ասուլիս էր տալիս եւ փաստացի այնպես ստացվեց իր ասածից, ուղիղ չեմ մեջբերում, ամեն դեպքում ասվածից ստացվեց, որ սովորական հանցագործների հետ գործ ունենք, որովհետեւ այս պահին Հայաստանի Հանրապետությունում չկան քաղաքական բանտարկյալներ, եթե լինեին, օրինակ, ԵԽԽՎ-ն այդ արձանագրումները կաներ։ Ես այսօր էլ ի հակադարձում Սրբուհի Գալյանի հարցազրույց եմ տվել ու ասել եմ, որ ինքը իրականությանը չհամապատասխանող եւ իրենց այդպես պատրանքային իրավականության ֆոնն են, հա, երկրում ստեղծում, իսկ որ երկրում հակաիրավական գործընթացներին այլևս հաշիվ ու համար չկա, որ մենք ունենք բազմաթիվ քաղբանտարկյալներ եւ որ, գիտեք, նույնիսկ կալանքի դատավորն է նույնը, ինչի մասին է խոսում տիկին Սրբուհի Գալյանը։ Միքայել Սրբազանի առողջական վիճակի վերաբերյալ խնդրում ենք մեկ երկու բան ասել։ Հարգելի գործընկերներ, ես պատահականորեն չի, հա, որ չեմ հրապարակել, ուրեմն ախտորոշումները եւ այն բժշկական միջամտությունները, որոնք որ իրականացվել են Սրբազանի նկատմամբ։ Ձեզ ասենք, որ վիրահատության անհրաժեշտություն է եղել, վիրահատվել է Սրբազանը, այդ վիրահատական բարդ շրջանը հաղթահարել է, հետո 2026 թվականի հունվարի 19-ին վատ ինքնազգացողություն է ունեցել, նորից հետազոտություններ են արել, ամսի 26-ին հունվարի նոր միջամտություններ են արել եւ երկրորդ եւ տարբերվող, հա, ներկա, ուրեմն առողջական վիճակից տարբերվող բժշկական միջամտությունը պլանավորվում է 2026 թվականի փետրվարի 10-ին։ Եղավ, շնորհակալ ենք, տիկին Ֆարմանյան։